Բարև ձեզ, սիրելի հարագիստներ, այսօր ինձ հետ է միջազգանագետ քաղաքագետ Արարատ Կոստանյանը։ Բարև Արարատ, ինչպե՞ս եք։ Բարև Պիտեր, շնորհակալ եմ հրավերի համար։ Լավ եմ, դու ինչպես ես։ Շնորհակալ եմ, որ ինձ միշտ կդարաճե Արարատ Կոստանյանը։ Արարատ ջան, Հայաստանի մեջ զանազան գողմերեն հարցազրույցներ գվարեմ ինտենս կերպով, փորին կերպով աշխապատ։ Շատերը հյուրընկալեցի, որ բացահայտ հայտարարված արևմտամետ են, բացերը որ բացահայտ կհայտարարեն իրենց Ռուսաստանի բարակամ։ Ուրախ եմ ինձ այսօր կգտնեմ մի անցումը, որ մեջտեղն է, ոչ այսպես, ոչ այնպես, իր արգական գարձիկով։ Վաղը նաև հյուրընկալում եմ Դավիթ Կարապետյան, որն ինպես գետրոն է, այսինքն ոչ այսպես, ոչ այնպես։ Արգական գերնով գուզեմ ամեն գարձիկներ լսել, քեզի հարցումը հստակ է, Զելենսկի Թրամփ ինչու բադայեցավ, ինչ բադայեցավ, ինչու բադայեցավ, ինչ են հետևանքները։ Երեք հարցում մեկ հարցումով։ Հիմա նախքան քալը ուրեմն աս թեփքին, որը իրապես դիվանագիտության մեջ կգարձեմ վերջին ժամանակները այսպես շատ ասեմ վարժ կամ պրոֆեսիոնալ վարկակից մչեր նամանավանդ այնպիսի երկրի ղեկավարի կամ ղեկավարներու այս բարակային գողմե, որը աշխարհի լավագույն գիտական, գրթական, մասնագիտական գետրոններ ունին եւ կգարձեմ, որ Թրամփը այո, յուրահատուկ մարդ մնե, քաղաքական հետ չունինք, շատ հասկանալի է, բայց կգարձեմ, որ քիչ պետք է դիվանագիտական էթիկան պահպանվեր եւ ինչքան Պրոտոկոլները, ալլա պրոտոկոլները պետք է այո պահպանվեին։ այո պրոտոկոլները պետք է պահպանվեին նամանավանդ որ այդ պրոտոկոլները եւ այդ էթիկսը ստեղծված է, այսինքն նաեւ Միացյալ Նահանգներու կամ այսպես արևմուտքի կողմը, այսինքն զարմանալի էր իհարկե եւ գա այս հարցի մեջ այս վարկակիցին հետ կապված նույնիսկ փողոքներ կա Միացյալ Նահանգներու մտավորական շրջանակներ է, բայց եթե նայենք քաղաքական կողմին, ես կգարձեմ, որ այս այդ հուզական կամ վարվելագերբի ցևի իրականությունը մեկ կողմ ցկենք, նայենք քաղաքական ուրեմն մեսեջներուն եւ եղելությանը, եթե նայենք, ես կգարձեմ, որ այս իրավիճակը սпасելի էր, որովհետեւ Թրամփ նախքան ուրեմն հաղթանակ տանիր եւ ընդրվիր է ինքը իր կարոզարշավներուն եւ ուրեմն այդքի առաջ նույնիսկ երբ իշխանության էր ակնարկել էր, որ պիտի այս պատերազմը վերջ գտնե եւ Միացյալ Նահանգներ շատ վաղուց ավելի շուտ, այսինքն եթե գիշեք Մերկելի հետ հանդիպման ժամանակ հստակ ասած էր, որ մենք բարդավոր չենք ուրեմն ծեր անվտանգությունը ապահովելու եւ դուք ուրեմն այսպես վճարումներ չգներ բավարար Միացյալ Նահանգներուն եւ այլն, 18-ին այսպես Սադամի խոսքը։ ակնարկ այո գար այսպիսի ուրեմն դեսլագան մգա եւ ես չեմ կարծեր որ այս դեսլագանը միայն հանցինս Թրամփի է կամ Թրամփի նեղ շրջանակի ես կգարձեմ որ այս ուրեմն քիձը վերջին դասնամյակներուն սկսավ աջիլ Միացյալ Նահանգներու մեջ երբ ուրեմն երկու դրդապատճառ կա ես կգարձեմ երբ դեմոկրատիան ուրեմն հետընթաց սկսավ ապրիլ նույն Բայդենը նշած էր այդ խնդրի մասին եւ տնտեսական ուրեմն մրցակցությունը Միացյալ Նահանգներու Չինաստանի հետ սկսավ շատ ավելի լուրջ ընթացքի մեջ մտնել եւ ահա ես կգարձեմ այս երկու նախադրյալները գային որ Միացյալ Նահանգներ ոչ թե isolation-ի էր դա մեգուսացում չէ այս մեկը բայց իր ուրեմն նախ իր քաղաքական եւ մշակութային նաեւ ինչու՞ չէ այսինքն եթե նայենք մենք Հանթինգթոնը 90-ականներուն մատնանշեց որ Միացյալ Նահանգները պիտի փախվի այս խնդրի հետ որովհետեւ ինքը իր քաղաքական եւ սոցիալական մշակույթը թեր չէ հստակեցուցած այդ clash of civilization-ներում clash of civilization դեսության իր դեսության մեջ այնպես որ ես կգարձեմ Միացյալ Նահանգները ինքը այս քաղաքականությունը թեպի Ամերիկա վերադարձ եթե ասենք եւ how to make America great again ահա այդ great again-ի մեսեջը շատ հստակ է որ Միացյալ Նահանգներ այս վիթխարի ուրեմն ասիական մրցակցության մեջ
Ասիայի կողմէ զարգացում են եւ Չինաստան եւ մյուս երկրները նույնպես Հնդկաստան, եթե կտեսնենք Ինդոնեզիան, կտեսնենք Վիետնամը, թեկուզ որոշ չափով կա այդ երկրներում մեջ քաղաքական ուրեմն համագրում Միացյալ Նահանգներու, բայց Միացյալ Նահանգները եւ քեր հզոր վերությունը եւ ինքը ռեալիզմի տեսանկյունեն ինքը իր հեգեմոնին գուզե ուրեմն հստակ ըլլա իրեն համար դիրաբեդություն եւ այդ իսկ պատճառով ինքը կտեսնե իր մեջ խնդիրներ եւ ինքը այս ռեալիստ քիծը փոխանակ ուրեմն իր քաղաքապարախոսությունը արժեքային տեսանկյունեն արժեհամագարքը սփռելու փոխարեն, որը 90-ականներուն սարը պատերազմեն հետո հստակ էր եւ հասկանալի էր, այսինքն որպես հաղթող ուժ, բայց այսօր այսպես U-turn անելով Միացյալ Նահանգները նախ կուզե իր ներսի խնդիրները լուծել եւ այսօր ոչ միայն Միացյալ Նահանգներում մեջ, նաեւ արևմուտքի մեջ կա այս հարցադրումը ով ենք մենք, ինչու համար ենք եւ այլն, որը շատ հստակ հարցադրումներ են, երբ մարդիկ կփնտրեն իրենց ինքնությունը, իրենց identity-ին եւ այս իմաստով ասկային քաղաքապարախոսությունը ես կգարձեմ այս է նախադրյալները, որ սկսա անդրադարձ կատարվել արևմտյան աշխարհի ժողովուրդներու հասարակություններու կողմէ, մասնավորապես Միացյալ Նահանգներ եւ Եվրոպա բնականաբար։ Ես կգարձեմ այս էր ուրեմն մեկ եւ երկրորդ կարևոր պատճառը, որ Միացյալ Նահանգներ եւ հանցինս Թրամփ կուզեն այս պատերազմը ավարտ գտնե, որովհետեւ Թրամփի տեսանկյունեն իր մրցակիցը եւ վտանգը Միացյալ Նահանգներու համար իր ուրեմն մտայնությամբ Չինաստանն է, որը տնտեսապես եւ տեխնոլոգիական ուրեմն նորարարություններու բնակավարի մեջ արդեն գերազանցած է Միացյալ Նահանգները եւ արդեն այդ ջամփու վրա է որ գուզե գերազանցել փանագի ուրեմն ուժի տեսանկյունեն, այնպես որ կգարձեմ Միացյալ Նահանգներ Եվրոպայի պաշտպանը թիդվել է ավելի, ինքը գուզե իր պատերազմը ճակերտներու մեջ իհարկե պատերազմը մղել իր տեսանկյունեն այն մրցակիցի հետ, որ կսպառնա Միացյալ Նահանգներու հեգեմոնիայի թերին։ Եվ այս իմաստով Թրամփի Այո, այս իմաստով ուրեմն Թրամփի դոկտրինը, եթե գոչենք այսպես, շատ հստակ է, որ մենք այո բնականաբար կգիսենք այդ արժեքները Եվրոպայի հետ, բայց մենք Եվրոպայի ուրեմն պաշտպանը լալու մտայնությունը չի պետք է ունենանք եւ այս իմաստով այսինքն Թրամփ փաստորեն այդ ՆԱՏՕ-ի Արևելյան Եվրոպայի խորքերը տարածվելու նույնպես թեմա եւ այսօր կխոսվի հավանական Միացյալ Նահանգներու ՆԱՏՕ-ին դուրս գալուն եւ ՆԱՏՕ-ի հավանական լուծարման վախ կա Եվրոպայի ուրեմն որոշ երկրներու կողմէ եւ այս իմաստով այսինքն Թրամփի եթե մենք փորձենք հեշտ հասկանալ Թրամփի դոկտրինը Եվրոպան իրեն համար Եվրոպայի պաշտպանությունը ինքը չի ուզեր ստանցնել եւ ինքը գուզե իր ուրեմն հետաքրությունները եւ իր կարողությունները այդ ուժային ավելի ռեալիզմի տեսանկյունեն ուրեմն ուղղել Ասիա, որը Միացյալ Նահանգները կգարձե որ իրեն մրցակից այսօր Ասիան է ոչ թե Ռուսաստանը Դավիթ Ղազարյանը այսպեսի վերլուծում արավ, սա որ պատերազմը սկսած են դարներ առաջ, ես ասի որ այս պատերազմը Ամերիկայի եւ Ռուսաստանի մեջ, Արևմուտքի եւ Ռուսաստանի դեմ չէ, այլ ավելի ճիշտ ավելի խորքը Եվրոպայի եւ Ամերիկայի միջև է Ռուսաստան, Ուկրաինա մարզադաշտի վրա։ Ինչ կսեք։ Հիմա եթե վերջին հայտարարությունները նայենք պաշտոնական նոր ընդրված ուրեմն Թրամփի ուրեմն վարչագահը արտգործնախարարը շատ այսպես հետաքրքիր հայտարարություն ունեցավ, որ այս Ուկրաինայի պատերազմը ուրեմն պրոքսի պատերազմ է Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ։ Այսինքն այստեղ մենք տեսանք այդ արհամարական ուրեմն խոսելավոճը Զելենսկիի հետ, բայց այս հայտարարությունը արհամարանք են կգարձեմ ամբողջ Եվրոմիության, որովհետև փաստորեն Միացյալ Նահանգները Եվրոմիությունը այնտեղ չի տեսներ, այլ կտեսներ միայն Միացյալ Նահանգներու
եւ Ռուսաստանի միջև արձակադում պատերազմ, այսինքն եւ այս իմաստով ես կգործեմ Թրամփի, եթե նայենք թրական կողմը վիդեիլա, որ Եվրոպան գաղտնիք չէ, բոլորս գիտենք, որ Եվրոմիությունը ստեղծվեցավ զուտ տնտեսական այսինքն փաղադրությունն է, բայց հետո վերածվեցավ այսպիսի ուրեմն միությամը, բայց այստեղ խնդիր կա, որ ես երկար տարիներ առաջ մատնանշած էի, նկատած էի, որ Եվրոպայի, Եվրոմիության ավելի ճիշտ, այսպես գառույց, ամուր գառույց դիտվելը միայն գրավականը գլար ոչ թե այդ վիզաների կամ արժույթների ուրեմն ոլորտի մեջ թյուրությունները, բայց Եվրոմիությունը ի վերջո այո, ինքը դարբեր ինքնություններով վրա ստեղծված, պետություններով վրա ստեղծված երկրներու ամբողջություն է, բայց Եվրոմիություն, եթե դու այդպիսի ուրեմն գազམ་ակերպություն ստեղծած ես, ես կգործեմ, որ Եվրոմիության ամբողջական ինքնությունը պետք է ստեղծվեր, որը դեղի չի ունեցավ, եւ ահա ես կգործեմ ամբողջ խնդիրը Եվրոմիության ներկայիս այդ Brexit-ին եւ հիմա առաջիկա խնդիրները, որ Եվրոմիությունը պիտի ունենա, այդ խնդրի պատճառով է, որ ինքը չի գրծավ համատեղ իրար ամբողջացնող, բայց Եվրոմիությունը ներկայացնող ինքնություն identity ստեղծելն է։ Միադար մեկ ճակատով, այսինքն Եվրոպայի մեջ նույնիսկ նարագարտություններ կան, պաստես Հունգարիան, պաստես Բրիտանիան, որ դուրս եկավ։ Լավ, մի քիչ գարած նշեցիք, որ ամերիկան կմտահոգվի, որ Չինաստան նույնիսկ ռազմական, բայց եթե շատ բարձ պրիմիտիվ համեմատություն ունենք զինվորական ծախսերու, ամերիկան մինագը շատ ավելի մեծ ծախս ունի, քան թե իր մեր հաջորդ 10 պետություններ։ Երկրորդ պետությունը Չինաստանն է, որ իր տարեկան բյուջեն 120 միլիարդ դոլար է, իսկ ամերիկան 765 միլիարդ դոլար բյուջե հայտարարված, ինչև տրիլիոնի կհասնի տեխնոլոգիով, այսինքն ամերիկան եթե նայենք իր տնտեսական կարողություններով 8 բանիկ ավելի զինվորական բյուջե հայտարարած է, քան թե Չինաստանը։ Արդյոք Չինաստանը կարող է այդ բացը դառնալու Տիվանակետ Արաբաբյանը շատ հետաքրքրական բան մսա, որ ես տրամփանան գտնեմ։ Հեսա որ այսօրվա բյուջեի բացեթի ամերիկան այսօր գանքարն է բյուջեն իր ծախսը, Չինաստանը 10 տարի գուզե, որ ամերիկային հասնի այսօր։ Այսինքն միջատ ամերիկան 8 միլիարդ 1 տրիլիոն արդեն արժև գետա ասա։ Ես կգործեմ պրիմիտիվ է, գուզեմ ցեր գարձիկը։ Ես կգործեմ, որ այդպես 4 հաշվարկներով ամենևին ամբողջությամբ մենք չենք կրնալ պատկերම ստեղծել։ Այո, գա բնականաբար հաշվարկ եւ թիվ եւ դրամապանություն ցերսածի մեջ եւ Վարոն Արաբաբյանին հաշվարկներում մեջ գա դրամապանականը իհարկե, բայց ես կգործեմ, որ մենք պետք չէ միայն այդ թիվերով 4 եւ դրամապանությամբ սահմանափակվենք, որովհետեւ Չինաստանի ուրեմն աստեցությունը այսօր շատ մեծած է ասիական ուրեմն աշխարհի մասնավորապես այդ չրային կարևոր ուրեմն այդ South China Sea եւ այդ շրջակայքը, որը աշխարհի տնտեսության ամենակարևոր գետերեն մեկն է, մանավանդ ուրեմն չրային արևդուրի ամենակարևոր աշխարհի գետերեն մեկն է, ինչպես որ մերձավոր արևելքի ուրեմն Լիբանանի փորտը, Հայֆան եւ այլն։ Ահա այս բոլոր այս փորտերը իրար այս կետրոնները իրար գաբող հնարավորություններն է, որ մեծ դերությունները կամ հեգեմոնիկ ցանկություն ունեցող պետությունները հանցինս Միացյալ Նահանգներու պիտի իրենց տնտեսական ուժը եւ աստեցությունը սփռեն, բայց ահա երբ որ այդպիսի Ասիայի կարևոր նեղուցներու եւ կարևոր չրային ուրեմն դարածներու մեջ Չինաստանը ոչ թե միայն տնտեսական ուժ այսօր անեցուցած է, բայց մարտավարական եւ ռազմավարական նույնպես, որովհետեւ կառուցած է ուրեմն ռազմավարական կենտրոններ այդ չրային շրջաններեն, շներս, եւ այսպիսով Չինաստանը կգնա աստել Միացյալ Նահանգներու արևդուրի շրջագայությանը եւ այս է մտահոգությունը ամբողջ Միացյալ Նահանգներու, որ Չինաստանը ոչ թե ըստ Միացյալ Նահանգներու դեսանգնեն Չինաստանը ոչ թե միայն տնտեսական ուժով գրծած է ուրեմն այդ մեկ կոդի մեկ ճանապարհ եւ բազում այլ ներդրումներ կատարելով ասիական աշխարհի մեջ, այլ միևնույն ժամանակ այդ կարևոր նեղուցներու եւ չրային ջամփաներու վրա իր աստեցությունը կփանեցնի։ Այս իմաստով է որ
մենք պետք է ոչ թե միայն չոր հաշվարկներում նայենք, այլ նայենք պետությունները առհասարակ ինչպիսի հնարավորություններ կստեղծեն եւ հակառակորդին ինչպիսի վտանգներու մեջ կգնան ներքաշել։ Եվ այս քիչ պրիմիտիվ հաշիվով, եթե 50-60-70 տարի երևետանք առաջին երկրորդ համաշխարհային պատերազմին Գերմանիան մինագը Իտալիայի հետ զինակցելու միասին իհարկե Ճապոնը գար, Ճապոնի մասնաշվարգը դուրս է, սակայն Ճապոնը դակավին գարձեմ թե Ուկրաինային նեցուկ է, եթե հաշվենք հիմա, որ Եվրոպան մտահոգ է, որ Ռուսաստանը գրնա հաջորդը դեպի Եվրոպա եւ առանց Ամերիկայի պաշտպանության ինքը դեկարտիրքի մեջ է, սակայն եթե քիչ պրիմիտիվ հաշվարկենք, մեն մինակ Գերմանիան եւ Իտալիան են այսօր իրենց կողքին Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Եվրոպայի մեծ մասը, բանավան Ճապոնը գրնան գսել, Կանադան, Ավստրալիան, այսինքն շատ լայն զինակցություն մնե, արդյոք ինքը չի կարողանար հավասարակշռել եւ Ուկրաինայի ոտքի բահել, չէ՞ ադի կգարձեք, որ անհնար է առանց Ամերիկայի Ռուսաստանը պիտի դաբալի շուտով ինչ կգարձեք։ Այս վերջի հայտարարությունները Եվրոպայի ուրեմն բարձրաստիճան ղեկավարներու եվրոպական երկիրներու ավելի ճիշտ շատ հետաքրքրական էր մասնավորապես Գերմանիո նորնդիր ուրեմն չանսլերը եւ միշտ կողմը ուրեմն Մակրոնի հայտարարությունները կարծեք եւ անկլիան նույնպես Brexit որոշում ընդունելով բայց այսօր ուրեմն ավելի ակտիվ խոսակցություն կա որ պետք է ուրեմն Եվրոմիությունը, Եվրոպան առհասարակ իր անվտանգության, համատեղ անվտանգության համակարգը ստեղծե։ Այո։ Եվ իդեպ ես կուզեի նաև նշել, որ այս Միացյալ Նահանգներու այս քաղաքականությունը, որ պետք է Միացյալ Նահանգները վերադառնա Միացյալ Նահանգներուն, եթե գտնանք այսպես ասել, բայց նույնպես փողոք կար եվրոպական ուրեմն գլխավոր պետությունները Միացյալ Նահանգներու ուրեմն չափեն ավելի աստեցությունը Եվրոպայի գներեք տարածքի վրա, այսինքն եթե հիշենք նույն Գերմանիան, Ֆրանսիան, նաև ուրեմն օրինակ Իրաքի ներխուժման ժամանակ Ֆրանսիան թեմեր ուրեմն այդ Միացյալ Նահանգներու Գերմանիան նույնպես այդ ուրեմն ներխուժման, այսինքն կար այդ Եվրոպայի կողմեն կար այդ ցանկությունը, որ Միացյալ Նահանգները այդքան որոշիչ կամ հսկող թեր չունենան Եվրոմիության վրա, այո, կամ թելադրող այսինքն։ Այնպես որ ես կգարձեմ նամանավանդ որ վերջին տարիներուն եթե նայենք ընտրությունները եւ իրավիճակը գետնի վրա Եվրոպայի մեջ կան ասկայնականության աճի ուրեմն հստակ դրսևորումներ նամանավանդ այդ կուսակցությունները որ սկսան ավելի աճ ուրեմն նույնիսկ ավելի նաև այդ միգրանտներու եւ օդարներու հանդեպ ծայրահեղ հայտարարություններ ունող կուսակցությունները սկսան ավելի շատ քվեներ հավաքել եւ հոնալ տեսանելի էր այդ ուրեմն այս ուղղվածությունը որ Եվրոպան ավելի ասկային քաղաքապարախոսության աճի միջոցով ավելի ասկայնական պիտի դառնա, այո։ Լավ, եթե նայենք կներեք Ռուսաստանի հարցը չի պատասխանեցի։ Ես կգարձեմ Ռուսաստանը, եթե նայենք այս ամբողջ խնդրին, ուրեմն այս Ուկրաինայի թնջուկը, եթե մենք ուրեմն փորձենք հասկանալ, Մայր Շայմերը շատ հստակորեն ուրեմն կբացատրի, որ ռեալիստ կողմ է, այսինքն, որ Սովետ Միության ուրեմն եւ Միացյալ Նահանգներում միջև երբ արդեն այդ սարը պատերազմը հասած էր իր ավարտին, ուրեմն գա պայմանավորվածություն երկու կողմերու միջև, որ ՆԱՏՕ-ն չի ցկտիր իր աստեցությունը արևելյան Եվրոպայի վրա եւ ՆԱՏՕ-ն միտք չունի սպառնալիք այլևս թիդվի Ռուսաստանի կողմը եւ այսպես հստակեցումը դրված էր, բայց մենք հետո ականատես եղանք իհարկե այդ խոստումի թրջմանը, երբ մի քանի երկիրներ մի քանի երկիրներ ուրեմն մաս արևելյան Եվրոպային մաս կազմեցին։ Իհարկե այդ երկիրները այդ ժամանակ Բուլղարիան եւ այլն կարծեք թե այդ Ռումինիա, այդ հատվածը, այսինքն Ռուսաստանի համար եթե սպառնալիք չէր, բդաղություն էր իհարկե, բայց արդեն եթե մենք նայենք Ռուսաստանի կողմը,
Ուկրաինայի ուրեմն այսպիսի մերցեց գներեք մերցեցումը արդեն սպառնալիք էր եւ Ռուսաստանը մի քանի անգամ հայտարարած էր, որ ՆԱՏՕ-ի առաջ խաղացումը կամ նույնիսկ արևմտյան այդպիսի առաջ խաղացումը Մայդանի միջոցով եւ այլն ինքը դիտեց սպառնալիք իրեն համար եւ այսպիսով այդ հարցը սկսավ այսպիսի ուրեմն իրավիճակ ստեղծել, որը ի վերջո Ռուսաստանը փորձեց ռազմական ձևով լուծել եւ կտեսնենք ինչ էր արդյունքը, այսինքն երկկողմանի կարծեք թե կար այդ ցանկությունը պատերազմական իրավիճակի մեջ մտնելու։ Հասկանալի է Արարատյան, սակայն այստեղ ուրիշ հարց մը կա, նաև պետք է ասել, որ ճիշտ է, որ Ռուսաստանը արտարացումը կուտա, սակայն արդյոք Ռուսաստանը շատ գոբիտ վարվեցավ իր հարևաններուն, իր զինանիցներուն հետ այն աստիճան, որ Ուկրաինային արևմուտքին կիրգներես, այսինքն այստեղ մենք ռուսական թերնավ Ռուսաստանը շատ փորձեց կարծեմ ճնշել դիրապետել Ուկրաինայի վրա, մինչև որ իրեն թեմը ինքը իրեն թեմը այդ հոսանքը ստեղծեց, որ Ուկրաինայի ասկայնականությունը Ռուսաստանի այդ վերապերմունքն է, որ ուշը ստացավ ժողովրդին կողմէ։ Ես աս հարցի մեջ կգործեմ, ինչպես որ նշեցի, ես Ջեֆրի Սաքսին եւ Մայր Շայմերի հետ համաձայն եմ, որ այս պարզապես թրթել էր Ռուսաստանը, այսինքն այդ քնած արջը արտնցնել էր դեպի Եվրոպա եւ նաեւ հոս հետաքրական է 30 տարի առաջ ես հարցազրույցը ուրեմն նայեցա, որտեղ Քիսինջերը ուրեմն հրավիրված էր հարցազրույցի, որտեղ իր դեսանգյունեն այդ ՆԱՏՕ-ի առաջ խաղացումը կամ expansion-ը, եթե այսպես ասենք, այդ ժամանակ ռեալիստներու Քիսինջերի անձինս դեսագետը այն էր, որ ՆԱՏՕ-ի ներկայությունը Միացյալ Նահանգներու գլխավորությամբ զսպիչ ուժ է երկու ուրեմն նացիոնալիստական երկիրներու վտանգին հարաճիգա հանցինս Ռուսաստան, Գերմանիա, այսինքն ՆԱՏՕ-ի այդ առաջ խաղացումը նամանավանդ եվրոպական ուրեմն գներեք արևելյան Եվրոպա, որովհետեւ այդ տարածքը չի դառնա աստեցության կոդի կամ Գերմանիա կողմէ կամ ուրեմն Ռուսաստանի կողմէ, որը երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ հստակ էր, չէ, այդ երկիրները Պոլոնիան եւ այլն միշտ ուրեմն գրվախնդրոր եղած էին, այս երկու Ռուսաստանի եւ Գերմանիայի, այսինքն Քիսինջերի դեսանգյունեն ՆԱՏՕ-ի ուրեմն հայտնվելը արևելյան Եվրոպա ոչ թե միայն որոշները ինչպես կգարձեն, այո գա, բայց այդ միակ պատճառը չէ, այսինքն Սովետ միության կամ Ռուսաստանի թեմ չէր միայն, այլ նաև Եվրոպայի որոշ չափով թեմ էր, որովհետեւ Եվրոպան չի գրնա իր ինքնուրույնությունը կամ ասկայնականությունը անցինս Գերմանիո վերականգնել։ Ահա այսինքն այդ հետաքրական թեզ է այսօր իհարկե ահա կտեսնենք 30 տարի հետո ինչպես ասկայնականության բարձրացման կամ վերելքի հստակ նշաններ կա եւ հիմա այս բարակային Ամերիկայի մեջ անունը վիճակը կարծեմ Թրամփը չեն կնան ասկայնական չէ։ Այո, չէ, սերգուզեմ Եվրոպայի մեջ եթե ՆԱՏՕ-ն կամ Միացյալ Նահանգները իր աստեցությունը չեզոքացնե, ես կգարձեմ at ասկայնականության տենդենսին պիտի զորանա եւ Ռուսաստանն էլ բնականաբար ասկայնական արժեքներով հիմնված երկիր է եւ կգարձեմ որ վտանգավոր է, այսինքն երկարադեպ խաղաղությունը հետո ես կգարձեմ Եվրոպան կրնա մխրճվել նույն այդ վեստաֆելյան պայմանագիրի առաջվա թեկուզ ոչ կրոնական, բայց ասկային հիմքերու վրա խլրդումներու իր արդեն։ Արաջան, հիմա խոսենք սա հաշվով։ Ռուսաստանը նվաստացավ իհարկե հայտարարվեցավ ուստագրը որ իր զենքերը շատ ավելի հետամնաց են կանտե արևմտյանը, սակայն երկար շունչ ուներ։ Եթե պիտի խոսենք միայն զինվորական, կրնանք ասել որ Ռուսաստան հաղթեց, համաձայն եք, սակայն հաղթանակներ հարաբերական են։ Ուկրաինային հաղթեց, սակայն նվաստացավ, սակայն կարծես թե on the long run վերջին արդյունքով երկար շունչ դիմանալով կարծես թե այսօր Ռուսաստանին թիրքը դեմտունիկ որ ուժեղացած է կարծես թե ինչ կսեք
Շատ դժվար հարցում է, գիտեմ, հարաբերական է, բայց ծեր գարձիկով։ Չէ, բնականաբար, այսինքն Միացյալ Նահանգներու այսպիսի ուրեմն խոսակցական, եթե ասենք ցերկ քաշելը ուրեմն Ուկրաինայո պաշտպանողի դերեն, բնականաբար Ռուսաստանի թիրքերը ոչ թե միան գրնանքսել այս պատերազմի մեջ արդեն հաղթական է, բնականաբար դեր վերջին արդյունքը մենք սեղանի վրա հիմա բանակցություններ պիտի սկսին իդեպ։ Ես կգործեմ պատերազմները ինչա լան վերջնական կամ total հաղթող գոն չի լար ոչ մեկ պատերազմի մեջ, բայց հարաբերական Բայց տոտալ բարդվող այո, գա այստեղ, Ուկրաինան total տոտալ բարգվող բարդվողն է։ գա, այո, բայց հիմա այո, բայց total հաղթող մենք դեռ հստակ չէ սեղանի վրա Պուտին կամ Ռուսաստան ինչ պահանջներ պիտի ուրեմն սեղանին տնեն, որովհետեւ բավարարված լա ռուսական կողմը, բնականաբար այդ շրջանները, որ Ռուսաստանը եւ այդ շրջանները, որ Դոնբասը եւ այլն, այդ շրջանները, որ ուրեմն իրենք արդեն պրոռուսական, ուրեմն բնակչություն էր մեծամասամբ եւ իրենք ինքնավարություն կպահանջեին Ռուսաստանի օժանդակությամբ, բնականաբար այդ տարածքները արդյոք պիտի նոր պետությունը լա, արդյոք պիտի գծվի Ռուսաստանին, արդյոք պիտի Ղրիմի ուրեմն ստատուսին Այո։ հավասարվի, այնպես որ այո, ճիշտ է, որ total բարձրող գա, բայց Ռուսաստանի թիրքերը այսօր ես կգարձեմ այս հաղթական, ասենք հարաբերական հաղթական թիրքերը ես կգարձեմ իր Եվրոպայի մեջ Ռուսաստանի թերը ավելի պիտի այսօր որոշիչ չլա, նամանավանդ արդեն գա այդ ուրեմն իր գազի այդ տնտեսական ուժը, որ ինքը գրծած է Եվրոպայի մեջ իր արժեքը Ռուսաստանի որպես կերբերություն ուժեղացնել, ես կգործեմ Ռուսաստանի թերը այսօր ավելի կամ առաջիկայի ժամանակները ավելի մեծ պիտի ելնա եւ որոշիչ պիտի ելնա, ոչ թե միայն զուտ գազ մատակարարող երկրի, այլ բայց նաեւ ես կգործեմ քաղաքական եւ մշակութային թերը Ռուսաստանի թեպի Եվրոպա պիտի ավելի տեսանելի ելնա։ Իսկ Թուրքիան այս վիճակով արդյոք ամենամեծ շահողները մեկը ներած բոլորին, որտեղ երկու տելերով շատ հաջող Թուրքիան խաղացավ երկու տելերով, այսինքն շատ դարբիկ խորաման դիվանագիտություններ, Սուրիա մեջ էլ մեծ ախտանքներ արձանագրել Ռուսաստանի հետ միասին կոորդինացիայով։ Ինչ կգործեք։ Գիտեք, այսպիսի գարձիկ մգար, որը հետաքրքրական էր կգործեմ, որ այս ամբողջ պատերազմի մեջ մարտվողը եղավ Եվրոպան, շահողը եղավ Թուրքիան եւ Չինաստանը։ Շատ հետաքրքրական է, տեսեք, այսինքն նույնպես շահող կողմը որոշ մասնակիցներու կողմէ Ռուսաստանը չի դիտվի, այլ կդիտվի Չինաստանը եւ Թուրքիան մեր տարածաշրջանի հետ կապված իհարկե։ Չինաստանը ինչու, որովհետև պետք է հստակորեն նաև նշենք, որ Չինաստանի մեկ կոդի մեկ ճանապարհ այդ մեգա ծրագիրը ի վերջո պիտի հանգի Եվրոպա, այսինքն այդ ծրագիրը կգաբե Ասիան եւ Եվրոպան իրար եւ այնպես որ Միացյալ Նահանգներու թերի նվազեցումը Եվրոպայի մեջ, բնականաբար Եվրոպան պիտի իր տնտեսական հարաբերությունները աշխուժացնե ավելի այդ Չինաստանի մեկ կոդի եւ մեկ ճանապարհի հետ։ Սա այսի ենթադրություն է, այսինքն դրամապանական ենթադրություն է հստակ այդպիսի ուրեմն մարտավարությունը չի գա ներկայիս, բայց դրամապանորեն ես կգարձեմ, որ Չինաստանը տնտեսապես ավելի պիտի աշխուժացնե իր հարաբերությունները Եվրոպայի եվրոպական աշխարհի հետ, իսկ հալով Թուրքիան ներկա բահին ուրեմն գրծավ այո թե Ռուսաստանի հետ, թե Ուկրաինայի հետ իր շահերը արժև դանելով, բայց այս հաշվով ես կգործեմ եւ Թուրքիան պիտի փախվի հիմա այդ քրդական խնդիրը գա տարածաշրջանի մեջ, որ չի ցկեր գարձեք թե Թուրքիան ավելի իր ուրեմն ախորժակները մեծնե մերձավոր արևելքի մեջ եւ բնականաբար գա մեր հետ ուրեմն Ադրբեջանի հետ այդ խնդիրը, որը վերջնական այդ մենք լուծումին չենք հանգած, թեև պատերազմը գոյություն չունի, բայց նաև չի գա վերջնական խաղաղության կամ համաձայնության ոչ մեկ պայմանագիր եւ ես կգործեմ
այստեղ Եվրոպայի կողմէ Թուրքիայի հանդեպ պիտի որոշ ճնշումներ ըլլան ես կգարձեմ, որովհետև Թուրքիան նույնպես հիմա պիտի ցանկա իր աստեցությունը մեծնել կամ իր աստեցությունը եվրոպական երկրներում մեջ ուրեմն այդ վակյումը Ամերիկայի աստեցության նվազեցման արդյունքին շատ հավանական է Եվրոպայի մեջ նաև տեղի ունենա, այսինքն այդ աստեցության regional ուժերի մրցակցության նաև շատ հավանական է տեղի ունենա ռուս-թուրքական ոչ թե մերձեցում, այլ հակառակը ով պիտի կարողանա ավելի մեծ աստեցություն ունենալ Եվրոպայի մեջ։ Այստեղ հավանական կգարձեմ մրցակցություն մգրնա ցակիլ։ Որ արժեքadumի Ինչպես որ հիմա գա որոշ չափով Սուրիո խնդրի հետ կապված որոշ չափով գա այդ մրցակցության ավելացումը եւ նույն ժամանակ շատ հետաքրքրական է որ Իսրայել-Թուրքիա մրցակցությունը նույնպես Սուրիայի հետ կապված գոյություն ունի եւ այնպես որ ես կգարձեմ այստեղ Թուրքիան այդքան ուրեմն հաղթական կամ իր ուժերը դարաձող չեմ կարծել որ բավարարված է լա Թուրքիայի աբական քիչ մը այս իմաստով աստեցություն փանեցնելու իմաստով կգարձեմ քիչ մը կաշկանդված պիտի լա Առաջան մենք ունենք ճիշտ 7 րոպե, ցեզ պիտի ուղեմ 3 հարցում պիտի դեղավորենք 7 րոպեի մեջ։ Քաղաքագետը կեմ կրնակ։ 1. Արդյոք ինչ որ գտայի Սուրիա մեջ այսօր կնշանակի որ Ռուսաստանը Ուկրաինային հանգստացած է եւ փորձի comeback անել Սուրիա մեջ եւ սկսավ Թուրքիայի հետ միասին արժեքadum 1. Երկրորդ, արդյոք Ամերիկան շատ կարծես է ասիր քաղաքականությունը սխալ գնահատելով ինչպես որոշիկ որտեղ ինքն պիտի մեգուսանա եւ եթե Եվրոպան կայքայվի ինքը մենակ պիտի մնա Ռուսաստան Չինաստանի հետ երկրորդ գսեմ որ Ռուսաստանը դարաշրջանին պիտի քաշվի Հայաստանին արդյոք այդ ձեռակիր այլևս ոչ եւս է ունի 7 րոպե 3 հարցում եթե գնա հասցնել Սկսենք երրորդով արդյոք Ռուսաստանը դարաշրջանին պիտի քաշվի չէ դակավին այստեղ է եւ ավելի ամրացավ հիմա Ես կգարձեմ այս Ուկրաինայի հաղթանակեն, ինչպես որ ասենք պայմանական հաղթանակեն հետո կան արդեն կետնի վրա որոշ Սուրիայի հետ կապված կան արդեն որոշ ավելի Ռուսաստանի հետ մերձեցած ուժերու այսօր ցույցեր կտեսնենք մենք Լատակիո եւ շրջակա ուրեմն տարածքներում մեջ եւ ես կգարձեմ այդ շատ հավանական է որ աստանշանը լա նաեւ ռուսական կողմը կամ թույլ դված լա ռուսական կողմը այդպիսի ուրեմն այո այդպիսի ցույցեր լան եւ այլն այսինքն մեսեջ հղելու ցևով մեր դարաձաշրջանին բնականաբար Ռուսաստանը այս ժամանակահատվածի մեջ բնականաբար մեր դարաձաշրջանի մեջ ոչ թե պիտի քաշվի, այլ մեր դարաձաշրջանի մեջ ինքը ավելի աստեցիկ դեր պիտի ունենա, որը ունեցած է մինչև հիմա, այսինքն Անդրկովկասի մասին է եթե խոսքը, այս երեք ֆրոնտներու վրա Ռուսաստանը որոշ չափով մխրճված էր, այսինքն որպես կերդերություն այդ պատերազմներում, աստեցությունը իր մեծ էր բայց գլխավոր իր ամբողջ ուշադրությունը զետեղած էր Ուկրաինայի վրա եւ կգարձեմ այդ իսկ պատճառով Սուրիո մեջ շատ արագ այդպիսի ուրեմն իշխանապողություն մի եղավ որովհետեւ կգարձեմ Ռուսաստան ավելի իր ուշադրությունը զետեղած էր Ուկրաինայի վրա եւ այդ հարցին գուզեր նախ իր ուրեմն հաղթական թիրքերեն ելնելով նոր վերադառնալ նորեն Անդրկովկաս եւ Վերցավոր Արևելք։ Ես կգարձեմ այդ երկու տարածաշրջաններում մեջ ռուսիոթերը պիտի ավելի զորանա եւ որոշիչ լա։ Թրամփը արդյոք կարծես է քաղաքականությունը եւ հերադես չէ ինչ որ գնա արդյոք ինքը on the long run կարծես է հաշվի ինքը կարծես շատ տպակ կմնա բիզնես բայց կարծես երուն չի տեսնել իր քայլերուն հետևանքները։ Երրորդ հարցումը Ես չեմ կարծեր որ ուրեմն Թրամփի այս դեսլագանը գարժաժամկետ հարցեր լուծելու է ընդհանրակը այս to make USA great again ինչպես որ նշեցի այդ խնդիրներու իր դեսանգյուն են կամ ռեալիստներու դեսանգյուն են Բայց գներեք արագ իր բոլոր բարեկամությունները գործուց
Իդրամենա բարեկամներուն գործնի գեզող է, այսինքն անիմաստ այո, բայց ինքը ուրեմն Թրամփի այդ դոկտրինը նախ Միացյալ Նահանգները նորեն պետք է այդ հզոր թիրքին հասցնե, որ իր ուրեմն նախ չեզոքացնե Միացյալ Նահանգներու դեսանգյունեն չեզոքացնե այդ Չինաստանի վտանգը եւ այդ իմաստով ինքը նույնպես ուրեմն այդ Կանադայի եւ այլ Մեքսիկոյի հանդեպ այդ նկարտումները ուրեմն իր դարածքը մեծնելու Միացյալ Նահանգներում ահա այս բացատրության հետ կապ ունի ինքը ուզե իր regional ուրեմն թիրքը զորացնել եւ face to face այսինքն Չինաստանի հետ թեմ մղել այդ բայկարը որը ինքը չի տեսներ Ռուսաստանը կամ Եվրոպան ոչ այս հարցով ռազմական տաշնակից ոչ էլ հագարագործ այսինքն իր դեսլական ամբողջությամբ ուղղված է նախ իր դարաձաշրջանը եւ դեպի Ասիա եւ նաեւ գուցեմ նշել որ Սուրիա պատերազմեն ըստ իս Սուրիա պատերազմեն սկսյալ այն ժամանակ եւ հստակ դարձավ այդ ռուսական եւ չինական վետոն եւ Ռուսաստանի աստեցությամբ ուրեմն Սուրիա Ասադի իշխանության հաղթանակեն սկսյալ հստակ էր որ աշխարհը ծեվոմը գերտա դեպի regionalism որը ես բազմիցս նշած եմ այսինքն այսօր աշխարհը ոչ թե globalization-ի գերտա այլ հագարակը regional ուժերու վերատասավորման տնտեսական ռազմական եւ նաեւ քաղաքակրթական մեծ ուրեմն կարևորություն գծակի այստեղ այնպես որ այդ clash of civilization-ը Huntington-ի ես կգործեմ այսօր ավելի regional կարևորություն ստացած է եւ այստեղ գուզեի նաեւ մատնանշել որ այս regional երկիրներու որոնք նաեւ միջին ուժի երկիրներ են middle power ուրեմն հասկացությունը շատ կարևոր է որ մեր քաղաքակետները վերլուծաբանները ավելի ուշադրություն դարձնեն որովհետեւ այս երկու մեծ պետություններու արձագանքներու մեջտեղը հզոր ուժեր կան որոնք միջին ուժի ուրեմն դեսանգյունն է որոնք խաղաղության պահպանողներն են այսօր կգարձեմ որոնք թույլ չեն տալ այդ միջազգային երրորդ համաշխարհային պատերազմի սկսում այսինքն այս ուժերը ոչ թե միայն ինչպես նախկին ժամանակ եղած են չեզոք non-aligned ուրեմն երկիրներ բայց այսօր իրենց տնտեսությամբ եւ մյուս հնարավորություններով գրծած են եւ գործեն եւ ես կգարձեմ իրենց թերը պիտի շատնա բալանս պահելու այս երկու հզոր պետությունները հավասարակշռելու մասնավորապես օրինակ Ասիո մեջ Ինդոնեզիան է Սինգապուրը այստեղ Իրանը Սաուդյան Արաբիան Թուրքիան որոշ չափով ռեգիոնալ ուժ է բայց դժբախտաբար Հնդկաստանը բայց դժբախտաբար Թուրքիան ոչ թե միայն regional ուժ է, այլ ինքը ունի ծավալաբաշխական նկատմամբ եւ ինքը կուզե որոշ չափով այսպես թուրանական հեգեմոնի ստեղծել, բայց ամենևին այս ուրեմն regional ուժերը միջին ուժի դեսանգյունե երկրները ես կգարձեմ որ կարևոր թերակատարություն պիտի ունենան եւ ճգունքն իրենց արտաքին քաղաքականությամբ պիտի այդ բալանսը բահեն որովհետեւ երկու կերտերություններ չերտան նոր ուրեմն երրորդ համաշխարհային պատերազմի ինչքանով գահաճողվի կտեսնենք ավական ցույց կտա Արադ Կոստանյան շատ շնորհակալ եմ շատ բարձր մագարտակով եւ խորին վերլուծության համար շատ շնորհակալ եմ գտնամսել որ մեր 4 հարցազրույցներու մեջ ասի ժամանակ կակատնագետներ որովհետեւ այսօր բավական մանրամասն եւ բավական խորհուրդ ես կցանկայի որ ժամանակը գան կառներ եւ մենք երեք հարցազրույցով ասի բավարարեինք դարձյալ չենք բավարարելու շատ շնորհակալություն եւ տասնագանտիվինք շնորհակալություն Yes, I'm sure. Բարիք շետ